2022 թվականին ես ունեցա ավելի հարմարավետ պրոտեզ։ Այս տարի բարելավեցին իմ կենցաղային պայմանները։ Քչերը կհասկանան ինչ է նշանակում տեղաշարժվել անհարմար անվասայլակով։ Ես այս տարի ունեցա հարմարավետը։ Ես ընդունեցի աշխատանքը։ Ես նույնպես վերջապես աշխատանք ունեցա։ Օրթեզով ես սկսեցի ավելի հեշտ քայլել։ Այս տարի ես Զինվորի տանը կրթություն ստացա։ Իրականություն դարձավ իմ բիզնես նախագիծը։ Այս տարի իմ առողջական վիճակը բարելավվեց։ Ինչ լավ է, որ մեր կյանքում կան հոգատար մարդիկ։ Ես սկսեցի քայլել առանց հեռնափայտի։ Այս տարի իմ առողջական վիճակը անհամեմատ լավացավ։ Այս տարի վերանորոգվեց իմ բնակարանը։ Երկու թվականին իրականացավ մեզ համար ամենասպասելի իրադարձությունը։ Ես ու Ռոզան կազմեցինք ընտանիք, ինչպես նաև դրանից հետո մեր ընտանեկան համատեղ ամենասպասված երազանքներից մեկը մենք ճանապարհորդեցինք դեպի Իտալիա։ Սիրելի գործընկերներ և աջակիցներ, և այս ամենը հնարավոր չէր լինի իրականացնել, եթե մեր կողքին, մեր թիկունքում չլինեիք դուք և Հայաստանի կառավարությունը։ Սիրելի գործընկերներ, թույլ տվեք մեր անունից, հիմնադիրների անունից, տղաների անունից, յուրաքանչյուրից հայտնել խորը շնորհակալություն, որ դուք հավատացիք այս բարի գործին և դարձաք այս բարիության մի մասը։ 2022-ին Զինվորի տան ողջ անձնակազմը արել է հնարավորն ու անհնարը տղաների համար, և այդ ամենը ձեր օգնությամբ։ Եվ մենք շարունակելու ենք ապրել և գործել նույն կերպ, նույն սկզբունքով, ամեն ինչ մեր հայրենիքի պաշտպանների համար։ Շնորհավոր լինի 2023 թվականը, խաղաղության, երջանկության և առողջության տարի լինի մեր բոլորի համար, մեր ժողովրդի համար։